Ճարն ակում ենք մեր քարոզաշարքը։ Երբ որ Պետրոս Առաքյալը քարոզեց Պենտեկոստեի օրը Երուսաղեմ քաղաքում, մարդիկ ազդված Պետրոսի քարոզից բացականչեցին, ասացին. Մարդիկ եղբայրներ, ինչ անենք։ Այս խոսքը լսելուց հետո նրանց կյանքը չէր կարող այլևս նույն հունով ընթանալ։ Եվ հարցրեցին, ինչ անենք։ Եվ Պետրոսը ասաց, ապաշխարեք, եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, եւ Սուրբ Հոգու պարգևը պիտի առնեք, քանի որ խոստումը ձեր եւ ձեր որդիների համար է։ Նաև որդորեց նրանց, որպիսի իրենք իրենց ազատեն այս խոտորված, աստծո դեմ ըմբոստացած ժողովրդից, զատվեն։ Եվ այսպես ծնունդ առավ նոր եկեղեցին, ծնունդ առավ Քրիստոսի խոստումը, եկեղեցին հիմնադրվեց։ Ինչ անել։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ արեցին այս մարդիկ, որոնք որ մոտ 3000 հոգիներ էին։ Ասում է, միշտ առաքյալների վարդապետության, միաբանության, հաց կտրելու և աղոթելու ետևեն էին։ Միշտ առաքյալների վարդապետության, միաբանության, հաց կտրելու և աղոթքի ետևեն էին։ Մենք անցյալ անգամները խոսեցինք սրա մասին, թե ինչ է նշանակում առաքյալների վարդապետության ետևից էին գնում, հետո խոսեցինք միաբանության կարևորության մասին, ասում եմ, առաքյալների վարդապետության, միաբանության հաց կտրելու և աղոթելու ետևեն էին։ Շարունակությունն ասում է, ամեն մարդու վրա վախ ընկավ և առաքյալներուն ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ գործվեցին։ Բոլոր հավատացյալները մեկտեղ էին, ամեն բաները հասարակած էր։ Ստացվածքներին և ունեցած բաները ծախում էին և անոնց գինը բաժանում էին ամենին, որ բանը պետք լար, ամեն օր միաբանությամբ տաճար երթալու ետևեն էին, տուներին հաց կկտրեին և կերակուրին կուտեին ուրախությամբ և սրտի միամտությամբ, աստված կորտնեին, բոլոր ժողովրդին առջև շնոր կգտնեին, ու Տերը ամեն օր փրկվածների թիվը ավելացնում էր եկեղեցու վրա։ Եկեղեցու թվի ավելացումը եկեղեցու առողջ վիճակի արդյունքն է։ Երբ եկեղեցին առողջ է, եկեղեցին աճում է։ Երբ եկեղեցին առողջ չէ, եկեղեցին չի աճում։ Եկեղեցու առողջ լինելու բնութագրի մասին է խոսում այստեղ։ Երբ նրանք հարցրեցին ինչ անենք, առաքյալները սովորեցրեցին նրանց ինչ անել, և ժողովուրդը հնազանդվեցին, հավատացին և արեցին այդպես։ Գրված է, միշտ առաքյալների վարդապետության ետևից էին, այսինքն ինչ, որ առաքյալները ուսուցանում էին, առանց երկմտանքի, առանց կասկածանքի, առանց տարատեսակ այսպես հարցադրումների, սրտի անկեղծ մաքուր հավատքով ընդունում էին առաքյալների ուսուցանած վարդապետությունը կամ ուսմունքը, որովհետև առաքյալները այդ վարդապետությունը ընդունեցին Հիսուս Քրիստոսից։ Վարդապետություն նշանակում է աստվածային ուսմունքը կյանքի, որով պետք է շարժվի յուրաքանչյուր մարդ։ Սա կյանքի կարծես ինստրուկցիան լինի, որով մարդը, որ լույս աշխարհ է եկել, կամ մարդը, որը որ վերստին ծնունդ է ապրել հավատքի մեջ, նա հիմա պետք է ունենա այս կյանքի չափանիշները, կամ կյանքի այս ուսուցումը, ուսմունքը, որով պետք է առաջնորդվի, որ իրեն առաջնորդելու դեպի հավիտենական կյանք, դեպի երկնային արքայություն։ Եվ գրված է, որ նրանք միշտ առաքյալների ուսմունքի ետևից էին, առաքյալների վարդապետության ետևից էին։ Երկրորդ, միաբանության մեջ էին, և այս միաբանությունը նրանց հաղթական լինելու երաշխավորն էր, երաշխիքն էր։ Շարունակությունն ասում է, հաց կտրելու ետևից էին։ Այսօր ուզում եմ խոսել սրա մասին, ուզում եմ բացահայտել այս խորհուրդը Տիրոջը խոսքով, հասկանանք ինչ է նշանակում սա։ Մի նոր վերնագիր, որ այսօրվա պատգամին ուզում ենք տալ, սա է, կարևորեք հաղորդությունը։
կարևորեք հաղորդությունը, ինչ անենք, երբ որ ասում է հաց կտրելու ետևեն էին, առաքյալներից էին առել այս պատվերը, սա ինչ է նշանակում, որպեսզի հասկանանք հաց կտրել խոսքը, պետք է նախ հաշվի առնենք, թե ինչ նկատի ուներ բուն այս գրքի հեղինակը, որ էր Հուկասը, Հուկաս ավետարանիչը. Հուկաս ավետարանիչը իր երկու գրքերը, իր ավետարանը եւ գործ առաքելոց գիրքը գրի է առել ազդվելով Պողոս առաքյալով կամ Պողոսի ներշնչանքով, բառը ճիշտ հասկանանք, իրականում Սուրբ Հոգու ներշնչանքն է սա, սակայն Պողոս առաքյալի ուսմունքի, վարդապետության, պատմությունների հիման վրա, որովհետև Ղուկասը կարծես Պողոսի աշակերտը լիներ, ինքը մասնագիտության բժիշկ էր։ Պողոս առաքյալը իր առաջին կորինթացի նամակի մեջ 10-րդ գլուխ 16 և 17-րդ համարներում ասում է. Օրդնության գավաթը, որ մենք կորտնենք, չէ՞ որ Քրիստոսի արյան հաղորդությունն է, հացը, որ մենք կկտրենք, չէ՞ որ Քրիստոսի մարմնի հաղորդությունն է։ Քանզի մենք շատերս մեկ հաց, մեկ մարմին ենք, վասնզի ամենքս այդ մեկ հացեն կվայելենք։ Պողոս առաքյալը ինքը մեկնաբանում է, ինչ է նշանակում հաց կտրելը։ Եվ ասում եմ, օրդնության գավաթը, որ օրդնում ենք, այն Քրիստոսի արյան հաղորդությունն է, նաև հացը, որ մենք կտրում ենք, չէ՞ որ Քրիստոսի մարմնի հաղորդությունն է։ Ուրեմն, այս հաց կտրել խոսքը, պետք է ճիշտ հասկանանք, որ ըստ Աստվածաշնչին նշանակում է այն Քրիստոսի մարմնի հաղորդությունն է, Քրիստոսի մարմնի հետ հաղորդությունն է։ Սակայն շարունակությունը 17-րդ համարն ասում է, քանզի մենք շատերս մեկ հաց, մեկ մարմին ենք, վասնզի ամենքս այդ մեկ հացեն կվայելենք։ Ասում է, մենք շատերս մեկ հաց ու մեկ մարմին ենք։ Այս արարողությունը սկզբնական շրջանում կոչվում էր հաց կտրել, հետագայում այն կոչվեց հաղորդություն կամ Սուրբ հաղորդություն։ Եկեղեցու վաղ շրջանում, նորաստեղ շրջանում հավատացյալ մարդիկ, քրիստոնյա մարդիկ երկու արարողություններ անում էին միաժամանակ։ Եվ այն ընդհանուր կոչվում էր հաց կտրել կամ հաց կիսել։ Սկզբնական տպավորությունը այնպիսին է, որ հաց ուտելը եւ հաղորդության մասնակցելը նույն բանն է։ Այո, սկզբնական շրջանում եկեղեցին կատարում էր երկու արարողություն միաժամանակ։ Մի արարողությունը կոչվում էր սիրո ճաշ։ Օրինակ, Հուդա առաքյալը իր նամակի 12-րդ համարի մեջ, առաջին գլուխ 12-րդ համարի մեջ ասում է, ասոնք ձեր սիրո խնջույքների մեջ արատներ են, երբ ձեր հետ կերուխումի են նստում այն երկյուղ և իրենց անձն են կերակրում, անջուր ամպեր են, հովեր են քշված, պտուղները կորցրած ծառեր և այլն, և այլն, և այլն։ Մենք տեսնում ենք, որ առաքյալն ասում է, որ սիրո ճաշ կար, և կան մարդիկ, որոնք որ մասնակցում են սիրո ճաշին, բայց իրենց անձն են սնում անարժանաբար։ Եկեղեցին հավաքվում էր մի արժամանակ և հաց էին կիսում իրար հետ, հաց էին կտրում, սիրո ճաշի էին մասնակցում, հետո նաև հաղորդություն էին ընդունում կամ հացն էին բեկանում, որը խորհրդանշում էր Քրիստոսի մարմինը։ Այս էր սկզբնական, ուրեմն, ձևը հաղորդության մասնակցելու։ Բայց հետո մենք տեսնում ենք, որ ըստ Հուդա առաքյալի նամակի, նաև Պետրոս առաքյալն էլ խոսում դրա մասին, հետո Պողոս առաքյալն էլ խոսում դրա մասին, որ քիչ հետո կկարդա, մենք տեսնում ենք, որ
շատերը, հավատացյալներից շատերը չէին կարողանում խորապես գիտակցել Քրիստոսի մարմնի հետ եղած հաղորդության խորուրդը, խորությունը, նշանակությունը։ Եվ սա վերածում էին սովորական ճաշկերույթի, առանց գիտակցելու, թե ինչ են անում։ Դրա մասին խոսում է Պողոս Առաքյալը առաջին Կորինթացի նամակի մեջ, 11-րդ գլուխ, 20-ից 22 համարներում։ Ուստի դուք, որ մեկտեղ հավաքված եք, Աթիկա տերունական ընթրիքը ուտել չէ, վասնզի ուտելու ատեն ամեն ոք աճապարանքով ընթրիքը կառնե, կամ շտապելով է ընթրիքն առնում, մեկը քաղցած է մնում, մյուսը կգինովնա, միթե ուտելու և խմելու համար տուն չունեք, կամ թե Աստծո եկեղեցին կանարգեք, և կամաչեցնեք չքավորները, ձեզ ինչ ասեմ, ձեզ գովեմ այդ բանին համար, չեմ գովում։ Ուրեմն տեսնում ենք Առաքյալը այստեղ խոսում է, որ երբ որ հավաքվում են հաց կտրելու, չեն գիտակցում մարդիկ իրենց արածը և կերուխումի են վերածում սա, սովորական կերուխումի, առանց գիտակցելու իրենց արածի կարևորությունը։ Ստացվում է, որ ոմանք շատ ուտում էին, գինովնում էին անգամ, իսկ շատերը քաղցած էին մնում սեղանի շուրջ։ Եվ երբ որ մասնակցում էին հացի բեկանելու, որ Քրիստոսի մարմնի խորուրդն էր, կարծես թե այդ սահմանը չկար սովորական ճաշկերույթի և հացը բեկանելու։ Այդ իսկ պատճառով եկեղեցին դեռ վաղ շրջանում հարմար գտավ այս երկու կարևոր արարողությունները բաժանել իրարից, առանձնացնել, այս երկու էլեմենտները առանձնացրեցին իրարից տարբեր, բայց միևնույն ժամանակ կարևոր և նույն խորուրդը ունեցող արարողություն, որ էր Քրիստոսի մարմնի հաղորդությունը կամ հաղորդակցությունը։ Ես չեմ ցանկանում ձեզ հաղորդության, աստվածաբանության մեկնությունը տալ, սակայն ուզում եմ դրա հոգևոր նշանակության մասին խոսել։ Դեռևս առաջին դարում, վաղ ժամանակաշրջանում, առաքյալները կարևորեցին միասնական ճաշը, որը պիտի նպաստեր մի կարևոր առաքելության իրականացման, և որ էր եկեղեցու մարմնի միասնությունը, հաղորդությունը, միաձուլումը։ Նրանց նպատակ էր, որպեսզի եկեղեցին Քրիստոսի մարմինը հաղորդվի իրար հետ, միանա, մեկ դառնա։ Եվ այսպես, այդ իսկ պատճառով նրանք սիրո խնջույք էին կազմակերպում, համարյա թե ամեն օր, երեկոները հավատացյալ մարդիկ հավաքվում էին միասին և հաց էին կտրում։ Այն կոչվում էր ագապոե կամ սիրո խնջույք, սիրո ճաշ։ Սիրո ճաշի նպատակն էր Քրիստոսի և նրա մարմնի մերձեցումը։ Նպատակն էր, որպեսզի յուրաքանչյուր հավատացյալ մերձանա Քրիստոսի մարմնի հետ, միանա, միավորվի, նպատակն էր, որպեսզի ոչ մեկ քրիստոնյա մարդ այս հաղորդությունից զուրկ չմնա, որևէ մեկը առանձին չմնա, որևէ մեկը իր ցավով, իր խնդրով, իր դժվարություններով, իր պրոբլեմներով մենակ չմնա, հապա միաձուլվի Քրիստոսի մարմնի հետ։ Նպատակային էր, որպեսզի եկեղեցում որևէ քաղցած մարդ չլինի։ Այդ իսկ պատճառով ամեն երեկո, ինչպես կարդում ենք Գործ Կարաքելոց գրքում, քիչ առաջ կարդացինք, ամեն օր տուներին մեջ ասում է հաց էին կտրում, ամեն օր միաբանությամբ հավաքվում էին, ամեն մեկ իր կարողության չափով, ով ինչ ուներ, իր կերակուրը բերում էր և բաժանում էր այն, կտրում էր, բաժնեկից էր դարձնում մյուսներին։
ոչ մեկ աղքատ հավատացյալ չպետք է մնար ուշադրությունից դուրս, քանի որ նրանք մեկ մարմին էին, ինչպես քիչ առաջ կարդացի, ասում է, դուք մեկ մարմին եք, կամ Քրիստոսով մեկ մարմին եք, քանզի մենք շատերս մեկ հաց, մեկ մարմին ենք, բասնզի ամենքս այդ մեկ հացեն կվայելենք։ Այս հաց կտրելու նպատակն այն էր, որպեսզի մեկ մարմին դառնային բոլորը։ Եկեղեցին մի վայր չէր, որտեղ մարդիկ հյուրիկ արքավիճակով գնում էին, ինչ որ բաներ էին լսում, ինչ որ ծիսակատարության էին մասնակցում, հետո գնում էին իրենց կյանքն էին ապրում։ Այլ եկեղեցին դա մեկ միասնություն էր, մեկ օրգանիզմ էր, որը կիսում էր իր հացը։ Ըստ պետքի, ըստ կարիքի։ Որևէ մեկ մարդ, որևէ մեկ հավատացյալ մարդ ուշադրությունից դուրս չպետք է մնար, անուշադրության չպետք է մատնվեր, իր կարիքի ու իր պետքի մեջ միայնակ չպետք է լիներ, դա կլիներ հոգևոր պետք, դա կլիներ նյութական պետք։ Որևէ մեկը իրեն առանձին ու լքված չպետք է զգար։ Հաց էին կիսում իրար հետ։ Գործկարաքելոց առաջին գլուխ 46 համարն ասում է, ամեն օր միաբանությամբ տաճար երթալու ետևեն էին և տուներին հաց կկտրեին ու կերակուրնին կուտեին ուրախությամբ և սրտի միամտությամբ։ Հացը կիսում էին ամեն օր իրենց տների մեջ ուրախությամբ և սրտի միամտությամբ։ Հաղորդությունը կամ հաղորդակցությունը տեղի էր ունենում այս ուրախության մթնոլորտում և միամտության մթնոլորտում։ Ուրախություն է, երբ հացդ կիսում ես։ Հիսուսն ասաց, լավ է տալը, քան թե առնելը։ Տալուց մարդ ինքն իրեն ավելի լավ է զգում, քան թե առնելուց։ Չկա ավելի համով ճաշ, քան այն, որ մատուցվում է աղքատին, կարիքավորին։ Այստեղից այդ խոսքը գալիս, մատաղ։ Աղքատին մատուցվող ճաշ։ Սա հին սովորույթ էր, որ քրիստոնյաները օգտագործում էին։ Սա զոհաբերություն չէր։ Սա կուրքին կամ աստծո համար արած զոհ չէր։ Սա մարդիկ, որոնք որ ունեին կարողություն, ունեին հնարավորություն, իրենց ունեցվածքից բերում էին և մատուցում էին այն աղքատներին։ Ոչ թե իրենք իրենց համար բարեկամներով, հարազատներով մի հատ լավ քեֆ էին անում, մի 7 կտոր էլ ուղարկում էին իրենց աղքատ հարևաններին, սա չէր։ Այլ բոլորը միասին, որպես մեկ ընտանիք, որպես մեկ եկեղեցի, իրենց ունեցածը, բերում էին և այն մատուցում էին բոլորին, իրենք էլ միասին մասնակցում այդ ճաշին։ Մատաղից դու չպետք է ուտես, պետք է տաս 7 տեղ, 8 տեղ եւ այլ։ Սրանք բոլորը հետագայում իշխոր հորինված բաներ են, այդպես չէ։ Եվ այն մեկնությունը, որ մատաղը դա զոհ է կամ կուրքի զոհ է եւ այլ, սա նույնպես սխալ մեկնություն է։ Իրականում սա գալիս է այս ժամանակաշրջանից, երբ մարդիկ աղքատներին հաց էին մատուցում։ Եվ սա ամենահամով հացն էր, ամենահամով ճաշն էր։ Այն օրվանից, երբ այդ աղքատը դարձավ եղբայրս Հիսուսով, նա չի կարող լինել և ոչ էլ կոչվել աղքատ։ Այն օրվանից, երբ այդ աղքատը դարձավ եղբայրս Հիսուսով կամ քույրս Հիսուսով, նա այլևս չի կարող լինել և կոչվել աղքատ։ Սա էր յուրաքանչյուր հավատացյալի մտքում։ Հացը կտրում էին, հացը կիսում էին, հաղորդվում էին իրար հետ։ Քո պետքը, քո կարիքը դառնում էր իմ պետքը և իմ կարիքը։ Իմ հացը դառնում էր քո հացը, քո հացը դառնում էր իմ հացը։ Եկեղեցին դա ծիսակատարությունների վայր չէ, եկեղեցին դա ինչ-որ արարողությունների վայր չէ, որ մենք գնում ենք որպես հանդիսատես, եկեղեցին դա մենք ենք, որպես մեկ մարմին, որպես մեկ ընտանիք, և մենք
պատրաստ պետք է լինենք ապրելու եկեղեցու ցավով, եկեղեցու ուրախությամբ, եկեղեցու հոգսով։ Եվ երբ որ դու մասնակից ես լինում եկեղեցու պետքին, եկեղեցու կարիքին, քո եղբոր պետքին, քո եղբոր կարիքին, սիրտդ լցվում է ուրախությամբ։ Սա մի անփոխարինելի ուրախություն է։ Տալու ուրախությունից ավելի թանկ ուրախություն չկա։ Դրա համար հացերին կտրում էին, ասում են ուրախությամբ, ոչ թե դժգոհությամբ։ Չէին օգնում, հետո դժգոհում, չէին օգնում, հետո օգտագործում ես օգտությունը այլ նպատակների համար, քիչ հետո կգանք դրան։ Այլ անում էին սա ուրախությամբ, պարզությամբ։ Հակոբոս Առաքյալն ասում է երկրորդ գլուխ 14-17 համար. Ինչ օգուտ է եղբայրներս, եթե մեկը ասե, թե հավատք ունի ու գործ չունենա, միթե հավատքը կարող է փրկել զանիկա։ Եթե եղբայրը կամ քույրը մերկ լինի կամ օրվա կերակուրի կարոտ, ու ձեզ մեկը անոնց ասե, գնացեք խաղաղությամբ, տակացեք, կշտացեք, բայց մարմնի պետք եղած բանը անոնց չտա, ինչ օգուտ ունի։ Այնպես էլ հավատքը, եթե իր հետ գործ չունենա, առանձին մեռած է։ Գոյություն չունի հավատքի կյանք առանց գործի։ Հավատքը դա գաղափարախոսություն չէ, դա փիլիսոփայություն չէ։ Նոր գաղափարների հետևոր չէին դարել այս մարդիկ, սրանք դարձել էին Քրիստոսի ուսմունքի վարդապետության հետևորդը, որը որ կյանքի էր վերածվում, ամեն օր կյանքի էր վերածվում։ Ուստի հավատքը, եթե կյանք չի դառնում, հավատքը, եթե գործ չի դառնում, այդ հավատքը փուճ դատարկ հավատք է։ Օր ու գիշեր ուզում ես աստվածաբանական թեզեր գրի, աստվածաբանական, չգիտեմ, վիճաբանությունների մեջ մասնակցի, եթե քո հավատքը, եթե քո աստվածաբանությունը կյանքի չի վերածվում, այդ հավատքը սուտ կեղծ հավատք է։ Բարոյական չէ աղքատ հասարակության մեջ ապրել հարուստ և լավ զգալ։ Աստված օրհնել է քեզ, քո պետք եղածը տվել է, և եթե ավելիով է տվել, դա ինչու համար է տվել։ Որպեսի տաս, ոչ թե որպեսի կուտակես, այլ որպեսի տաս, որպեսի բաժնեկցես։ Նայ Աստծո սերն ու գութը քո հանդեպ, որ քեզ տվել է քո պետք եղածից ավելին։ Ամեն մեկս պետք է չափենք մեր ունեցածը մեր պետք եղածի չափով է, թե մեր պետք եղածից ավելին է։ Նայած դու որոնք ես համարում քո պետքերը։ Հիսուսն ասաց, ձեզ բավարարված զգացեք, երբ որ կերակուր և հագուստ ունենաք։ Դրանից հետո գալիս է տալու պրոցեսը և ասում է տվեք ու պիտի տրվի ձեզ։ Տալով երբեք որևէ մեկը չի աղքատանում։ Հապա Աստված փնտրում է այնպիսի մարդիկ, որոնք որ տալու սիրտ ունեն, որպեսզի նրանց միջոցով, նրանց գործածելով տա այն աղքատին, այն կարիքավորին, այն պետք ունեցողին։ Դու դառնում ես մի միջոց, մի խողովակ, որի միջոցով Աստված իր օրդություններն է փոխանցում իր ժողովրդին։ Դարձիր այդպիսի մեկը, խնդրիր Աստծուց այդպիսի սիրտ, և աշխարհի ամենաուրախ ու երջանիկ մարդը կլինես։ Ուրախությունը չի գալու ունեցածդ կուտակելով, ուրախությունը գալու է ունեցածդ բաժնեկցելով, տալով։ Հացը կտրում էին, հացը իրենց չէին պահում, հացը կտրում էին։ Այս միտք, այս գաղափարը ծնվեց եկեղեցում, և ամեն մեկ հավատացյալ ապրում էր այս հոգեբանությամբ։ Առաքյալն ասում է, որ այն լոկ ճաշկերույց չէ, այն կերուխումի տեղ չի, այն մեր հավատքի գործը ցուցաբերելու տեղ է, այն սիրո հաղորդության միջավայր է, ուր որ եկեղեցին պետք է միաբանվեր։ Դուենք պետք է թույլ չտանք, որ Սատանան օգտագործելով դիմացինի քաղցը, դիմացինի սովը, դիմացինի մերկությունը նրան գայթակղեցնի և խլի ու հեռացնի Աստծոց, հուսահատության բերի։ Մենք պետք է թույլ չտանք դա։ Դա յուրաքանչյուրիս պատիվն է և անպատվություն է, եթե մեր հասարակության մեջ այսօր կան կարիքավոր ու աղքատ մարդիկ։
Սա անպատվություն է մեր ժողովրդին։ Մենք պետք է ամոթ զգանք։ Ամեն մեկս պետք է լինենք պատվախնդիր։ Նախ մեր ընտանիքի անդամների հանդեպ, մեր հոգևոր ընտանիքի անդամների հանդեպ եւ մեր ազգակիցների հանդեպ։ Նախ եւ առաջ, հետո նաեւ ընդհանուր ողջ աշխարհում մեր Քրիստոսով եղբայրների եւ քույրերի հանդեպ եւ յուրաքանչյուր կարեկավոր ու աղքատի հանդեպ։ Մեր սիրտը պետք է բաց լինի։ Ինչպես Աստծո սիրտն է բաց, եւ եթե դու այդ տալու հոգին ունես, Աստված օրդնելու է քո կյանքը։ Սկզբում Աստված քեզ քիչն է տալիս։ Եվ նայում է, տեսնում է, թե քչի հետ ինչպես ես դու վարվում։ Եվ որ դու քիչը ճիշտ ես գործածում, երբ որ քիչը պատրաստ ես կիսելու, Աստված ավելի շատ է տալու։ Եվ տեսնելու է հիմա ինչպես ես գործածում։ Եթե դու նույն հոգիով շարժվեցիր, Աստված քեզ ավելին ու ավելին է տալու։ Եվ օրտնելու, ինչու՞, ոչ թե որ կուտակես, այլ որպեսի բաժնեքսես, որպեսի հացդ կիսես։ Այս է հաղորդությունը, այս է սիրո ճաշը։ Երկրորդ, ասում եմ, հացը կտրում էին սրտի ուրախությամբ և սրտի միամտությամբ։ Շատ կարևոր է, հավատացելին բնորոշող կարևորագույն հատկանիշներից մեկը դա սրտի միամտությունն է։ Աֆերիստ հավատացյալ չի լինում։ Լինում է, շատ է լինում, բայց այդ այն հավատացյալը չի։ Ինչու մասին խոսում է Սուրբ գիրքը։ Շուստրի հավատացյալ չի լինում։ Ճիշտ հասկացեք, էլի ես հենց հատուկ ճիշտ էս խոսքեն եմ օգտագործում, կներեք, որ այլ բառապաշար եմ գործածում, որպեսզի ավելի դիպուկ լինի, ավելի հասկանալի լինի։ Քրիստոնյային բնորոշող հատկանիշներից, կարևոր հատկանիշներից մեկը դա իր սրտի միամտությունն է, իր սրտի պարզությունն է։ Այո, քրիստոնյան պետք է խորագետ լինի, ինչպես Հիսուսն ասաց, օձի պես խորագետ, բայց աղամնու պես միամիտ, որովհետև Սուրբ Հոգու բնակությունից ի վեր քո սիրտը դառնում է տաճարը նրա։ Եվ Սուրբ Հոգու այդ պարզությունը ինչու համար է, ինչու համար Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Հիսուսի վրա։ Ինչու ասենք մեղա-մեղա, էլի Տեր ջան, մեղ չհամարես խոսքս, ասենք ագրավ չիջավ։ Ինչու համար ասենք արծիվ չիջավ, հզոր մի արծիվ իջներ Հիսուսի վրա։ Ինչու այդ աղավնի իջավ, ինչու այդ Սուրբ Հոգին ընտրեց աղավնին, որովհետև աղավնին բնության մեջ համարվում է միամիտ թրչուն, պարզ միամիտ թրչուն, մաքուր թրչուն։ Այդ միամտությունը պետք է տիրի մեր սրտում, մեր հոգում, եթե հավատքի կյանքի մեջ ենք։ Եվ հացը ուտում էին ասպես սրտի միամտությամբ, հետին նպատակներ չկար, ուրիշ նպատակներ չկար, այս հացը տալու, հացը կիսելու այլ նպատակ չկար, այլ սրտի միամտությունն էր, պարզությունն էր։ Այսօր հազվադեպ երևույթ է միամտությունը, պարզությունը, շատ հազվադեպ երևույթ է։ Այսօր երբ որ մեկը միամիտ է լինում, պարզ է լինում, ասում են, այս հիմար է, այս անուղեղ է, ցավոք սրտի այդ նույն հոգին, այդ նույն հոգեբանությունը տիրում է նաև եկեղեցիներում։ Շատ դժվար է գտնել պարզ միամիտ հավատացյալ։ Հիմա բոլորը գիտեն, ում բարև են, ում չբարև են, ում հրավիրեն տուն, ում չհրավիրեն, որ հյուրին պատվեն, որ հյուրին չպատվեն։ Հիմա բոլորը գիտեն, ում հյուրասիրեն, ում չհյուրասիրեն։ Հիմա բոլորը գիտեն, ում քավոր դառնան, ում սանիկ դառնան։ Հիմա բոլորը գիտեն, ում առաջ ծառայեն, ումից ծառայություն ընդունեն։ Հիմա բոլորը գիտեն, որովհետև շահը դարձել է գլխավոր շարժիչ ուժը շատ հավատացյալ մարդկանց։ Ցավոք դարի, սա է մեր այսօրվա դարի նկարագրությունը։
Վարսկաստանի շահը նկատի չունեմ։ Երբ ծառայեն Աստծուն։ Ում առաջ ծառայեն Աստծուն։ Ծառայեն Աստծուն, երբ որ արտասահմանից հյուրեր կան։ Երբ որ ամերիկացիներ կան, բոլորը ծառայում են Աստծուն։ Երբ որ չկան, այդ հյուրերը գնում են, ծառայությունը դադարում է։ Չկա այդ սրտի միամտությունը։ Ամեն ինչ հաշվարկ, նպատակ, կարիերա, ձգտումներ, մղումներ, մարդը չի սպասում, որ Աստված իրեն բարձրացնի։ Բայց Հիսուսն ասաց, ով որ իրեն բարձրացնի, պիտի ընկնի։ Բայց ով որ խոնարհվի, պիտի բարձրանա։ Որտեղ բարձրացնող այս դեպքում լինում է Աստված։ Իսկ երբ որ Աստված բարձրացնում է, մարդը չի կարող գցել, որքան էլ փորձեր անի։ Մի բանաստեղծությունից մի հատված կարդամ։ Ցավոք այն մի քիչ դժվար կլինի թարգմանել մեր հյուրերի համար, ինձ ներողամիտ եղեք սիրելիներս, բայց Պարուր Սևակը շատ հզոր խոսքեր է ասում, ուզում եմ կարդալ, հա։ Միայն երկրորդ հատվածն եմ կարդում, բանաստեղծությունը բավական երկար է, մարդել կա մարդել։ Երկրորդ հատվածն ասում է, մարդկա աշխարհն է շալակած տանում, մարդկա ելել է շալակն աշխարհի։ Նա, որ ելել է շալակն աշխարհի, աշխարհում երբեք թացտեղ չի քնում։ Գիտի թե ում հետ և ուր է գնում, ում մեռելին է անարցունք լալիս, ում խոսքի վրա ստից ծիծաղում, ում այդ դինջ նստած նարդի է խաղում, հարկ եղած դեպքում և տանուլ տալիս։ Վերից է նայում, ցածրում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին, վերև կանգնածի աղջկան, որդուն, սիրուհուն, անգամ ու քարտուղարին, ո՞նց է քսմսվում ու շողոքորտում։ Որտեղ մի պատար չաղ ու յուղալի, կանգնած է այնտեղ նա երկյուղալի։ Հեշ զրպարտում է, երբ տեղն է գալիս, նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարում նա իր աշխարհն է սիրում։ Սուտ է, նա այնտեղ իր շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր դարն է սիրում։ Սուտ է, նա դարի ավարն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ ոչ որդին և ոչ էլ թորը։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում, նա իր աթոռը, աթոռն է սիրում ու նրան տիրում։ Ցանկացած գնով ելնում է նա վեր, փորձում է թրչել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում, գնում է այնպես և տարեց տարի, ելնում է այնպես շալակն աշխարհի։ Մարդկա աշխարհն է շալակած տանում, մարդկա ելել է շալակն աշխարհի։ Եվ վերջացնեմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը, որ նա ասաց լեռան քարոզում. Երանի ողորմածներին, որոնք ողորմություն պիտի գտնեն, երանի անոնց, որ սրտով մաքուն են վասնզի անոնք պիտի տեսնեն Աստված։ Մատթեոս Ավետարան 5-րդ գլուխ 7 և 8-րդ համարները։ Երանի ողորմածներին, որոնք ողորմություն պիտի գտնեն, երանի սրտով մաքուրներին, որոնք Աստված պիտի տեսնեն։ Առանց սրտի մաքրության հաղորդություն չկա։ Հաղորդությունը դա լոկ ֆիզիկական ներկայություն չէ սեղանի շուրջ հավաքված։ Հաղորդությունը դա սրտի, մաքուր սրտի հարաբերություններ է։ Մաքուր սրտի հարաբերություններ է։ Եկեղեցում պետք է տիրի մաքրություն։ Եվ այդ մաքրության պատասխանատուն ես եմ, այդ մաքրության պատասխանատուն դու ես։ Եվ այն սրտի մաքրություն է։
երբ կա սրտի մաքրություն, հացսել կկիսեմ, ժամանակսել կկիսեմ, ջուրսել կկիսեմ, հագուստսել կկիսեմ, ամեն ինչսել կկիսեմ։ Երբ որ չկա սրտի մաքրություն, ինչ էլ կիսես, երբ որ չկա սրտի միամտություն, ինչ էլ կիսես, սուտ է։ Տերը շնորհեմ, որպեսզի այս սուրբ հաղորդությանը մասնակից լինենք բոլորս։ Սա է սուրբ ճաշը։ Տերը թողորտնե, հաջորդ անգամ Աստված կամենա կխոսենք Քրիստոսի մարմնի հացի հաղորդության մասին։ Տերը օրհնե ձեզ սիրելիների փառքի համար։ Ամեն։ Սիրելի բարեկամներ, պաշտամունքը պետք է ավարտենք աղոթքով։ Ես հորդորում եմ ու կոչ եմ անում, որպեսի ամենքս մեր սրտերը քննենք Տիրոջ առաջ։ Այս պատգամով մենք չնայենք մյուսին, աջին, ձախին, սրան, նրան, այլ ամեն մեկս մենք մեզ նայենք։ Եվ Աստծո առաջ գանք, ասենք, թե ես որքանով եմ հաղորդության մեջ Քրիստոսի մարմնի հետ, որքանով եմ սրտի պարզությամբ, ուրախությամբ հացս կիսում։ Տերը թողորտնի ամենքիս, ոտքի կանենք միասին աղոթքի համար։ Սիրելի երկնավոր հայր, սրտանց քեզ փառք ենք տալիս։ Շնորհակալ ենք Տեր Աստված մեր այս հրաշալի օրինակի համար։ Շնորհակալ ենք, որ քո եկեղեցին իր մաքրամաքուր տեսակով օրինակ է այսօր մեզ 21-րդ դարի բնակիչների սովտեր, թե ինչպիսին պիտի կառուցվի քո սուրբ տաճարը այսօր, այս դարի մեջ։ Շնորհեով Տեր Աստված, որպեսզի օրինակ վերցնեն քո սուրբ զավակներով Տեր, որոնք իրենց սրտի ուրախությամբ իրենց հացը կիսեցին, իրենց սրտի միամտությամբ հարաբերվեցին մեկը մյուսի հետ և այսպես հաղորդվեցին քո մարմնի հետ։ Աղոթում եմ, ով Տեր Աստված, որ օրհնես քո ժողովուրդը։ Աղոթում եմ, սիրելի Տեր, որպեսզի մեզ այս պարզ հավատքը տաս, մեզ այս անկեղծ հավատքը տաս, ով Տեր։ Աղոթում եմ, որպեսզի քո սուրբ ներկայությունը, ով Տեր, թագավորի ամեն մեկիս կյանքում և ամեն մեկիս սրտում, ով Տեր։ Խնդրում եմ, Տեր, օրհնիր քո ժողովուրդը։ Աղոթում եմ, եթե մեկը կա, որ քո քաղցության համը չի ճաշակել, այսօր, ով Տեր Աստված, իր սրտի դուրը թակես, ով Տեր, որ դարձի գա ապաշխարի կյանք ու փրկություն ունենա, ով Տեր։ Խնդրում ենք, օրհնես մեր երկիր, ով Տեր, օրհնես մեր հայրենիքը, օրհնես ավետարանի գործ, ով Տեր, որպեսզի Տեր Աստված յուրաքանչյուր հայ ընտանիքի դուր բացվի քո առաջ, որովհետև մենք հավատացած ենք, որ կյանքը, ուրախությունը, օրհնությունը քեզանից է բխում։ Ամեն բարյաց աղբյուրը դու ես, ով Տեր։ Աղոթում եմ, որպեսզի Տեր մեր սրտի դռները միշտ բաց լինեն քո առաջ, ավետարանիդ առաջ, ով Տեր, որպեսզի քո օրհնություններն էլ առատորեն տեղան մեր վրա։ Հատուկ աղոթք եմ ուզում բարձրացնել, ով Տեր, բոլոր նրանց համար, ովքեր որ մարմնավոր ֆիզիկական ցավեր ունեն, ով Տեր։ Դու գիտես նրանց հավատքը, ով Տեր։ Ծաղոթում ենք, ով Տեր Աստված, որ քո որդի Տեր Հիսուս Քրիստոսի արյունը, Տեր, հրճակես նրանց վրա, հավատքը նախ զորացնես, ով Տեր, և բժշկես, Տեր Աստված, կատարյալ քո սուրբ բազուկդ, քո ձեռքդ երկարեցնելով, ով Տեր, բժշկարար քո հպումդ տաս, Տեր, որպեսզի ամեն մարմնավոր աղտերից ազատագրված, ով Տեր, քեզ պաշտեն ու երկրպագենին ես կյանքի բոլոր օրերում։ Հիմա մեզ քո խաղաղության մեջ պահիր ու առաջնորդիր Հիսուս Քրիստոսի պատվական սուրբ անունով։ Եվ այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ հետ լինի։ Ամեն։